50 X-Money վիճակախաղով շահեցին երկրորդ 5 միլիոն դրամը, ուղևորվեցին Գյումրի։ Այդ պահին աշկերտ չէի հավատում, մի քանի անգամ նայեցի, ստուգեցի։ Եվ 5 միլիոնը Ռոզա Հարությունյանին հանձնեցին խաղաղության օղակ հրապարակում։ Հիմա բոլոր աշխատակիցները հարևանները խաղում են, բոլորն էլ հավատում են, որովհետև իրենց աչքով են տեսել իմ շահումս։ 50X Money տոմսերում մնացել է 3 հատ 5 միլիոն դրամ։ X Money անհնարինը դարձել է հնարավոր։